Հովհաննես Թումանյան, Սուտլիկ Որսկանը։ Հարց կդունքով մարս ծնունդա։ Վեր կացանք մի օր 5 ու 6 հոգով։ Թրավ թրանքով որսի գնացի։ Հա դիներ։ Հյու դիներ։ Չա դիներ։ Մա դիներ։ Հերեսը։ Ես էի։ Գնացի որսի։ Դարե, ձորե, դուս գնացի։ Որտեղ ոչ կար։ Սուսու փուս գնացինք։ Որտեղ ահ կար։ Կուզեի կուզ գնացինք։ Գնացինք, շատ էի քիչ, մինե տեսանք երեք լիճ։ Երկուսը ցամաք, մնի մեջ աչքի ջուր չկար։ Մինել ըհը մտիկ տանք։ Որ ես անջուր լճում, ճրչում լողում են երեք սպիտակ բատ։ Երկուսը սակած մին է կենտանիցի։ Հատուր, թվանք չունեմ։ Հատուր, ես էլ չունեմ։ Մատի, մենք էլ չունենք։ Բա ինչ անենք։ Հորը ձեռքին կարճ ու երկար, հաստ ու բարակ մի փետ կար։ Երեսն առավ նշան դրեց։ Մին էլ տրակ որ կրակեց։ Նա կրակեց, ես զարկեցի։ Որ զարկեցի, փռվեց էսպես։ Մենք հեմը 5 գազում ես։ Հադի դանակ։ Դանակ չունեմ։ Դուդի դու։ Ես էլ չունեմ։ Չատի, մատի։ Մենք չեն չունենք։ Բայց ի՞նչ անենք։ Հերեսեր ունի, բերան չունի։ Այսօր բերան դանակը քաշեցինք։ Հադին մորթեց, չկարաց։ Հյուդին մորթեց, չկարաց։ Չատին, չկարաց։ Մատին, չկարաց։ Հերես, չկարաց։ Ես քաշեցի, մորթեցի։ Մորթեցի, վեր գցեցի։ Բայց միասի գողեց։ Հատի շալակեց, չկարաց։ Հյուդի շալակեց, չկարաց։ Չատի, չկարաց։ Մատին, չկարաց։ Հերես, չկարաց։ Ես շալակեցի, գնացին։ Գնացին, հասանք մի տեղ։ Լսկիշ են լիկ չկա։ Եսան շեն գեղում, դես մանեկանք, մի դուր գտանք։ Մեջը երեք պարանք։ Երկուսը մերակ մինի բերանում է լսկիշ ունչ չկա։ Տկակայք եկեք բատով կլավանենք։ Եսան շուշ պարավը դես մանեկավ, Կես բրինջ գցավ, եկ բախին, երկուսը ծակ, մին էլ ըսկի տակ չունի։ Ջուր էլ լցնինք էս անտակը պղիզ։ Մեջը ածինք, բատնու բրին, լավ եպեցինք։ Եպեց, միշն ու բրինձը գնացի մնաս ջուրը։ Սիտեկով, սոված մարդիկ, վրա եկանք, կերանք։ Ոչ աչքերս բան տեսավ, ոչ բերաներս բան մտավ։